90-ականներին Արթուր Միրզոյանը Երևանի քաղաքապետարանի հետ կնքել է վարձակալության պայմանագիր, ժամանակը լրանալուն պես երկարաձգել այն։ 2011-ին հերթական թարմացումը ձախողվեց, բայց Արթուրը մինչև հիմա օգտագործում է տարածքը եւ կատարում բոլոր վճարումները։ Այս պատը, այս պատն է։ Դուք մասնակցել եք, ճիշտ է, այս դատական գործընթացին։ Կասեցվել է համադրման պատճառով։ Քաղաքապետարանը դա չափագրի իրանց մեր տարածքը հանի։ Եթե արկա չեն որևէ խոչընդոտներ, վարձակալության պայմանագրի գործողության ժամկետը երկարաձգվում է։ Արթուր ջան, մեր կողմից ուսումնասիրվել են մեզ տրամադրված փաստաթղթերը եւ բացի մեզ տրամադրված փաստաթղթերից մենք ուսումնասիրել ենք նաեւ վճիռը։ Դատարանը կայացրել է վճիռ ի վնաս Արթուրի եւ հօգուտ բարձրավոլտ էլեկտրական ցանցեր ՓԲԸ-ի եւ պարտավորեցրել է Արթուրին 30-օրյա ժամկետում ինքնակամ քանդել այն հատվածը շինության ոչ ամբողջ շինությունը բնականաբար շինության այն հատվածը, այո, որը գտնվում է ընկերությանը պատկանող հողամասի վրա։ Ինքնակամ վճիռը չի կատարվել, ասեմ նաև, որ վճիռը դեռևս քանի օրինական ուժի մեջ մտած չի եղել, Արթուրենց կողմը ներկայացրել է վերաքննիչ բողոք, հետևաբար նաև հասկանալի է, որ դուք համաձայն չեք եղել վճիռի բովանդակության հետ եւ դատական գործընթացի արդյունքի հետ, սակայն վերաքննիչ բողոքը վերադարձվել է, որովհետեւ ներկայացված է եղել որոշակի թերություններով, հնարավորություն է տրվել կրկին ներկայացնելու թերությունները շտկած, սակայն այնտեղ ժամկետի հետ կապված խնդիր է առաջացել եւ կրկին վերադարձվել է, իսկ երկրորդ անգամ վերադարձվելուց հետո այլևս հնարավորություն չկա կրկին վերաքննիչ բողոք ներկայացնելու։ Իհարկե, այս երկրորդ անգամ վերադարձնելու որոշումը վերաքննիչ դատարանի բողոքարկվել է ձեր կողմից վճռաբեկ դատարան, սակայն վճռաբեկ դատարանը եւս վարույթ չի ընդունել եւ յետե վերադարձել, այսինքն ցավոք այս վճիռը մտել է օրինական ուժի մեջ։ Սա օրինական ուժի մեջ մտած վճիռ է։ Դուք մասնակցել եք, ճիշտ է, այս դատական գործընթացին, որը սկսվել է 2011 թվականին, վճռից որպես այդպեսին միգուցե առարկություն եղել է, բնականաբար չենք մասնակցել, մենք չենք, ես այդ պատճառով չեմ պնդում, ինչի վերաբերյալ է եղել առարկություն, ինչի վերաբերյալ չի եղել։ Քանի որ դուք համաձայն չեք այս չափագրման տվյալների հետ, լավ տարբերակ կլիներ, եթե դուք հենց այս գործընթացի ընթացքում բացի նրանից, որ առարկեիք եւ ձեր անհամաձայնությունը հայտնեիք, այլ նաեւ հաշվի առնելով, որ տվյալ հարցերը իրենք մասնագիտական գիտելիքներ պահանջող հարցեր են, միջնորդեիք, որպեսզի կատարվի փորձաքննություն։ 11 թվականին էլի քաղաքապետարանը ինձ որոշում ա տվել։ Այո, ես ծանոթ եմ, տեսեք, քաղաքապետարանը ինչ որոշում է սա։ Որ երկարացնել պայմանագիրը, հասցե տալ։ Այո, 2011 թվականին դեռևս չէր ավարտվել դատական գործընթացը, նախքան դատական գործընթացի ավարտվելը եւ նախքան վճռի կայացումը ձեզ քաղաքապետարանը տվել է նմանատիպ որոշում եւ նույնիսկ ձեզ հետ կնքել է համաձայնագիր, որը որ նոտարական կարգով վավերացվել է։ Սակայն սա տեղի է ունեցել, կրկնում եմ, մինչև դատարանի կողմից վճռի կայացումը։ Այստեղ փաստաթղթերի մեջ կար նաև մի գրություն, որով մյուս կողմը դիմել է քաղաքապետարանին, տեղեկացրել է, որ կա դատական գործընթաց եւ խնդրել է չերկարացնել, այո, եւ խնդրել է չերկարացնել վարձակալության ժամկետը նախքան դատարանի կողմից վճռի կայացումը։ Քաղաքապետարանը, այո, իր իրավասության ներքո է գտնվում վարձակալությամբ տրամադրված հողամասի վարձակալության իրավունքի ժամկետը լրանալուն պես համաձայնագրով այն երկարացնել, այստեղ իրենք իրավաչափ են գործել, ոչ մի խնդիր չկա, բայց այնուհետև երբ իրենք տեղեկացել են նաև, որ կա դատական գործընթաց եւ այլն, տեսեք, արդեն մինչև 2015 թվականն է երկարաձգված եղել, այստեղ երկու խնդիր է առաջացել, նախ կադաստրը չի գրանցել այդ համաձայնագիրը, որովհետև կադաստրը երբևէ բացառվում է որևէ պարագայում, քանի դեռ տվյալ համադրման հարցը լուծված չէ, կադաստրը չի անի պետական գրանցում, դա միանշանակ։ Հիմա անգամ եթե քաղաքապետարանը այս պահին չմերժի, իհարկե չի անի այդպիսի բան, իրավունք չունի, սակայն անգամ եթե ենթադրենք, որ որոշում կայացնեն երկարացնել
այս պայից սկսած էլի ձեր վարձակալության պայմանագրի ժամկետը եւ ձեզ հետ կնքվի համաձայնագիր, միևնույն է, կադաստրը չի գրանցելու։ Շատ քաղաքացիներ ժամանակին սխալ չափումների, հատակագծերում, քարտեզներում տեղ գտած սխալների պատճառով տուժում են, շատ բազմաթիվ են այդպիսի քաղաքացիները մեր երկրում։ 2011 թվականին դուք արդեն տեղյակ եք եղել, դուք իմացել եք նրա մասին, որ կատարվել է իրենց իրավունքի պետական գրանցում, ըստ ձեզ սխալներ պարունակող գլխավոր հատակագծի հիման վրա։ Այդ ժամանակ որքան ժամկետ կար դիմելու համար։ Իմանալու պահից երկամսյա ժամկետ կա, որպեսզի շահագրգիռ անձը կարողանա տվյալ վարչական ակտը, իսկ այս դեպքում սեփականության իրավունքի գրանցումը, վիճարկել վարչական դատարան։ Ես ուզում եմ նշել, որ 2011 թվականին, երբ ընկերությունը դիմել է դատարան, ձեր ներկայացուցիչը, Արթուրի ներկայացուցիչը միջնորդություն է ներկայացրել, ասելով, որ պետք է կարճվի գործը, որովհետև այն պետք է քննվի վարչական դատարանում։ Դիմել եք վարչական։ Բայց տվյալ ընդհանուր իրավասության դատարանը մերժել է այդ միջնորդությունը եւ շարունակել է գործը քննել։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, բացի այս գործընթացից, որը որ ընթացել է եւ վճիռ կա եւ այլն, զուգահեռ դուք միգուցե դիմել եք նաեւ վարչական դատարան, թե ոչ։ Մենք դատարան դատից հետո ենք Դատից հետո դատարանի որոշումից հետո դիմել ենք վարչական դատարան։ Վարույթ վերցրել են Արտուր, չգիտեմ ինչի անել։ Լավ, եւ էլի եղել է ոչ ձեր օգտին։ Հա, բանը Եվ հետո չեք բողոքարկել դա։ Էլի, այսինքն վարչական դատարանի վճիռն էլ է մտել օրինական ուժի մեջ։ Երևի էլի, որտեղ չեմ բողոքարկել, որտեղ տեսել եմ իմաստ չունի բողոքարկել։ Հասկանալի է, բայց վճիռ կայացվել է։ Վճիռը, որ ասենք թողնեն նույնն է, էլի, հա։ Շատ լավ, որովհետև մեզ փոխանցված փաստաթղթերում հղումներ կային, այո, այս ընդհանուր իրավասության դատարանում քննված գործի վերաբերյալ, իսկ վարչական դատարանի մասով չկար որևէ հղում, այդ պատճառով մենք ծանոթ չենք, բայց ամեն դեպքում առավել եւս, տեսեք, եթե դուք դիմել եք վարչական դատարան եւ վարչական դատարանը եւս կայացրել է այնպիսի վճիռ, որով հաստատվել է, որ հա տվյալ այս 2010 թվականի չափագրման տվյալները ճիշտ են, փաստորեն ենթադրում են, որ հաստատվել է, որ գրանցումը, որը որ եղել է 2005 թվականին ընկերության անունով ճիշտ է, ստացվում է, որ դուք այս պահին ունեք արդեն երկու վճիռ, այո, օրինական ուժի մեջ մտած, երկու օրինական ուժի մեջ մտած վճիռ, որոնք հաստատել են մյուս կողմի իրավացիությունը։ Լուծումների մասով, խնդրի, դատական ճանապարհն է մի ճանապարհը, որը իմ կարծիքով գրեթե բոլոր միջոցները արդեն սպառված են, ինչի, որովհետև տեսեք, կա օրինական ուժի մեջ մտած վճիռ, որը այլևս բողոքարկման ենթակա չէ, ցավոք ոչ ձեր օգտին, եւ ինչպես դուք նշեցիք, կա նաեւ վարչական դատարանի վճիռ, որը եւս ձեր օգտին չէ, այսինքն դատական ճանապարհը որքանով որ հնարավոր է դուք փորձել եք ձեր իրավունքները պաշտպանել, բայց ցավոք չի ստացվել եւ վճիռները եղել են հօգուտ մյուս կողմի։ Երբ որ դատական ճանապարհով լուծում չի ստացվում, մնում է փոխադարձ համաձայնությամբ իրար հետ բանակցելու եւ համաձայնության գալու ճանապարհը։ Տեսեք, ըստ էության ես կարծում եմ, որ այս դեպքում բարձրավոլտ էլեկտրացանցեր ՓԲ-ն եւս պետք է որ իմ կարծիքով շահագրգռված լինի փոխադարձ համաձայնությամբ խնդիրը լուծելու։ Ինչու՞, որովհետև ինչպես արդեն հաղորդման ընթացքում նշվեց, իրենք ճիշտ է, իրենց օգտին կա վճիռ, որով դուք պարտավոր եք այդ կառույցի այդ հատվածը քանդել, բայց քանի որ այնտեղ ժամկետների խնդիր է առաջացել, հնարավոր չէ հարկադիր կատարմամբ վճիռը կատարել այս պահին եւ դուք էլ բնականաբար ինքնակամ դա չեք քանդելու, հետեւաբար ստեղծվել է, այսպես ասածի, փակուղային իրավիճակ, երբ իրենք պնդում են, որ իրենց հողամասի վրա է կառուցված, բայց նաև չեն կարողանում ձեզ պարտավորեցնել, որ դուք քանդեք։ Հետևաբար, այս տեսանկյունից, եթե իրենք ուզում են, որ հանգուցալուծում ունենա խնդիրը, որովհետև իրենք
ամեն դեպքում այս վճիռը հնարավոր չի այլևս հարկադիր կատարման ենթարկել տվյալ այս պահին գործող օրենսդրության համաձայն։ Իրենք իհարկե կարող են փորձել, իրենք նույն առարկայի վերաբերյալ ձեր դեմ կրկին չեն կարող հայց ներկայացնել դատարան։ Այո, իրենք միգուցե կարող են որոշակի, չգիտեմ, այլ պահանջներով մտնել, դիմել դատարան եւ այլն, բայց կարծում եմ այսօր ոչ մեկ չի ցանկանում, ոչ մեկին ձեռնտու չի գնալ դատարան, որովհետեւ գիտեք, երկարատև եւ ռեսուրսներ պահանջող դա գործընթաց է։ Այստեղ Արտուրն էլ փաստորեն կշահի այդ դեպքում, որովհետեւ եթե կրկին որևէ դատական process սկսվի, Արտուրը կարող է իր բոլոր բաց թողումները հաշվի առնել եւ մի քիչ ավելի զինված մտնել։ Այո, դա էլ կա իհարկե, ցանկացած իրավիճակ ունի երկու կողմ, այդ տեսանկյունից այո, միգուցե դա կլինի նաեւ ձեզ համար որևէ հնարավորություն, որովհետեւ ձեր կողմից ինչ որ դատական գործընթաց սկսելը այս գոյություն ունեցող արդեն օրինական ուժի մեջ մտած վճիռների եւ հաստատված փաստերի տեսանկյունից եթե նայենք, դա շատ դժվար է եւ շատ քիչ շանսեր կան։ Դրա համար հաշվի առնելով, որ իմ կարծիքով իրենք եւս պետք է շահագրգռված լինեն, որպեսզի փոխադարձ համաձայնությամբ լուծվի, միգուցե դուք փորձեք եւս մեկ անգամ իրենց դիմել, ես կարծում եմ իրենք էլ պետք է որ շահագրգռված լինեն, եթե իրենք վստահ են, որ իրենք ճիշտ են եւ որևէ խնդիր չկա, միգուցե դուք կարող եք համատեղ ուժերով դիմել որևէ մասնավոր չափագրող ընկերություն կամ նույն կադաստր, որպեսզի գան նորից չափագրում անեն եւ հաստատվի դուք էլ համաձայն լինեք այդ չափագրման արդյունքների հետ, իրենք էլ համաձայն լինեն եւ արդեն դրանից ելնելով դուք իրենց հետ ինչ որ փոխհամաձայնության գաք։ Իրենք ձեզ ներողություն, իրենք ձեզ ես վճռից տեսա, որ իրենք ձեզ բանավոր կերպով առաջարկել են, որ այդ հատվածի մասով դուք իրենց հետ կնքեք վարձակալության պայմանագիր։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ եք դուք դա մերժել, պայմանները միգուցե լավը չէին իրենց առաջարկած, թե դուք համարում եք, տեսեք, դուք միևնույնն է պիտի վարձակալեք այդ տարածքը։ Կլինի քաղաքապետարանից, կլինի մասնավոր ընկերությունից, միգուցե այդ ուղղությամբ սկսեք աշխատել, որ երկարատև ժամկետով եւ ձեզ համար ձեռնտու պայմաններով վարձակալության պայմանագիր կնքվի կամ միգուցե վաճառեն, չգիտեմ, ուզում եմ հասկանալ իրենց առաջարկը ինչ, միգուցե շատ ոչ բարենպաստ պայմաններ է եղել։ Իրանք առաջարկեցին ինձ տարեկան 20,000 Դա մեծ գումար չէ, ինձ հարմարել էր ճիշտ ասած։ Այո։ Որտեղ մտածեցի իմ սեփականությունն է, եթե ես իրանց հետ պայմանավորվեմ այդ արենդա տալու համար, ոնց ասենք գումարը, նշանակում է համաձայնեմ, որ եթե իրանց տարածքն է։ Հասկանալի է, բայց մի բան ձեզ ասեմ, տեսեք, միևնույնն է հողատարածքը ձերը չէ։ Միևնույնն է Ես լիովին համաձայն կլինեի ձեր դիրքորոշման հետ, եթե բացի դրանից, որ չլիներ դատարանի վճիռները օրինական ուժի մեջ մտած, այլ նաև եթե դուք սեփականության իրավունքով տիրապետեիք այդ հողամասին, բայց դուք այս պահին դրան տիրապետում եք վարձակալության իրավունքով, եւ ես կարող եմ ասել, որ ընդհանուր քաղաքականությունը այս պահին այնպիսին է, որ համայնքային հողերը շատ հազվադեպ են օտարվում, այսպես ձեզ ասեմ, այսպես ձևակերպեմ, այսինքն Իրանք կարան վաճառեն այդ հողամասը, թե չէ, ասենք, թե ովքեր վաճառեն։ Իրենք իրենց մասը, իրենք իրենց սեփականության իրավունքով պատկանող մասը կարող են վաճառել, իհարկե Դրանից առաջ անպայման, երբ որ դուք կգաք որևէ փոխհամաձայնության, պիտի ուղում կատարվի եւ գլխավոր հատակագծերում եւ կադաստրային քարտեզներում, որպեսզի երբ որ օրինակ ձեզ վաճառեն իրանք այդ հատվածը, կադաստրը ձեր իրավունքը գրանցի, որովհետեւ քանի դեռ համադրման խնդիրը լուծված չէ, դա իրենց համար էլ է խնդիր, որովհետեւ եթե իրանք հանկարծ ուզեն հիմա օրինակ դա ինչ որ երրորդ անձի վաճառել կամ ինչ որ գործողություն անել, կադաստրը չի գրանցի իրենց իրավունքը։ Այսինքն այդ առումով եւս իրենք ոչ պակաս իմ կարծիքով քան դուք շահագրգռված են, որպեսզի այս խնդիրը լուծվի, հաշվի առնելով, որ կան օրինական ուժի մեջ մտած վճիռներ, որոնք բոլորը ձեր օգտին չեն, իրենց օգտին են, եթե իրենք ձեզ առաջարկում են ընդհանուր առմամբ ձեզ համար ընդունելի պայմաններ, ես ձեզ առաջարկում եմ, որ դուք գոնե մտածեք դրանց շուրջ։